սուր է, որ չեն կարող կրթական համայնքին ծնողներին չիրազեկել, որովհետև գուցե ձեր մասնագիտական կամ ձեր կապերի միջոցով հնարավոր կլինի խնդրին ավելի օպերատիվ լուծում տալ, որովհետև բազմիցս մեր դիմումները իրավական հիմքերով ներկայացրել ենք նախարարություն, ներկայացրել ենք հիմնադրին, կառավարությանը, ցավոք դրանք մնում են անարձագանք և ոչ օրինական դաշտում։ Այստեղ է նաև մեր կրթահամալիրի հաշվապահը Գրետա Սոխակյանը, կփորձենք ներկայացնել նաև ձեզ բացի ուսուցիչներից, նաև ծնողներին, թե ինչ խնդիրներ են առաջացել բյուջետային ֆինանսավորման մասով, գիտեք, որ կրթահամալիրը պետական կազմակերպություն է, ՊՕԱԿ է և ֆինանսավորման հիմնական աղբյուրը բացի ծնողական միջոցներից, գիտեք, որ նաև պետությունը ֆինանսավորի։ Խնդիրը այստեղ անի մեկ հաստատություն, այսինքն չի ընկալում, որ կրթահամալիրը ունի ինքնուրույն ուսումնական հաստատություններ, որոնք աշխատում են իրենց համապատասխան ծրագրով, կրթական աստիճաններին համապատասխան, որի արդյունքում թեև մենք գրանցված են տեղեկատվական համակարգում, կտակ համակարգում յուրաքանչյուր դպրոց գրանցված է իր սովորողների թվով, սակայն այդպես չի հաշվարկվում և արդյունքում արդեն երկրորդ տարին է, որ կրթահամալիրը բացի այն, որ թե ֆինանսավորվում է, նաև ֆինանսավորվում են 11 ամսվա համար, դեկտեմբերը չեն ֆինանսավորվում։ Այստեղ մենք փորձեցինք ինքնուրույն յուրաքանչյուր դպրոց իր հաշվարկը անի, իր դասաժամերով, հաստիքներով փոխվել է ֆինանսավորման բանաձևը, առաջ կգնաս։ Պետական բանաձևով են հաշվում և մեկ դասարանի ուսուցչական դուրիքի միջին ծավալով ու նաև շաբաթական յուրաքանչյուր ժամանակը դասարանի կրթական աստիճանի համար։ Բացի դրանից նաև այդտեղ կա լրացուցիչ համադպրոցական ծախսեր, որոնք գումարում ենք և ի վերջո ստանում ենք այն թիվը, որով պետք է յուրաքանչյուր ուսումնական հաստատություն ֆինանսավորվի։ Հիմա ինչ է կատարվում։ Վաղը մեր կառավարման խորհրդի նիստն է և արդեն նոր նախահաշիվն են կազմել, որ պետք է ստանանք և յուրաքանչյուր ուսումնական հաստատություն արդեն առանձին է ներկայացնելու իր ֆինանսավորումը, որպեսզի փորձենք նորից հարցը բարձրացնել, բայց եթե նորից դա մնա անարձագանք, այսինքն պետությունը լիազորման դա չկարևորվի, մենք ուղղակի խնդիրների առաջ կկանգնենք, որովհետև դպրոցը չկարողանա միայն ծնողական ռեսուրսներով աջակցությամբ կառավարել այդ կրթական ծրագիրը, այն զարգացումները, որոնք մեր առաջ մենք նախանշել ենք։ Առջևում է կրթահամալիրի տնօրենի ընտրություններն են և նոր զարգացման ծրագիր, որը պետք է ներկայացնենք համապատասխան այն ընթացքին, որ մենք քայլ առ քայլ մոտեցել ենք։ Տիկին Գրետա, ես այսպես ընդհանուր ասեցի, կարող է դուք ուսուցիչների լրացուցիչ Իմանցնենք առատ, ընդեղ արդեն հաշվարկներ, կբացես նշված են սովորողների թիվը և ժամերի քանակը, սա մանկավարժական քանակը ուսումնական Մենք այսպես ենք հաշվում, տարական է համարվում 1-ից 4 դասարանները, այդպես է պետական բանաձևի, մենք առաջնորդվում ենք հեղինակայինի համար նոր բանաձև չկա։ Եվ 5-ից 6-րդ դասարանները արդեն միջին դպրոց են համարվում։ Եվ այնտեղ արդեն բանաձևը տալիս է այլ ցուցիչ, հաշվարկի, մեկը 18-ով, մյուսը 20-ով, այսինքն 1-ից 4 դասարանները հաշվում ենք 18, բազմապատկելով 18, իսկ 4-ից 6-երը 18 ժամանակ։ մի դրույթի համար, 4-ից 5-ից 6-երի համար 20 ժամով։ Եվ արդեն ամսական աշխատավարձներն են նշվում, բանաձևով հաշվարկվում է, տարեկանն է նշված, դասվեկության համար հատկացվող գումարն է, սա ամսականն է և տարեկանը։ Դասվեկության համար միակ բարձրաբանයෙන් տրվում է մի դասարանի դասվեկության համար 10, բայց եթե դասաշակերտների թիվը 10-ից
Քանի որ մենք մեր դրույթը դրել ենք 160 մի դասարանի համար գալիս է հասնում 24 անգամ 17 400,000 մեկ դասարանի ընդունող տարեկան։ Այստեղ մի լրացում անեմ, ուսուցիչներին էլ կարևոր է, դուք գիտեք, որ կրթահամալիրը 160 է սահմանել աշխատողի դրույթը, մանկավարժական աշխատողի դրույթը։ 2021 թվականից հետո այդպես է եղել եւ մեր պայմանագրերում եւ միշտ այդպես ենք ներկայացրել։ Նախորդ տարի նախարարի որոշման համաձայն իրենք համարեցին, որ 2021 թվականից հետո, չէ, եթե բարձր ցուցանիշով ուսուցիչ է եղել, այսինքն վճարվել է 160,000-ով, 160,000-ը պահպանվում է, եթե ոչ 140-ով են հաշվում դրույթը։ Հիմա մեզ պետական դրույթը 119 է։ Այո, նայած դեպքերի նկատմամբ ու մոտ խորհրդով բաց է։ Հիմք վերցրեցին բաց։ Այդ դա է մեր ոչինչ։ Հա, մեզ մոտ դա է 100 միլիոն դրամի կարծես պակաս է։ Բոլորը նշված է գազ, էլեկտրականություն, արտահանություն, կապի համար հատկացվող գումարների գրասենյակային միջև տնտեսական օպերացիաների համար խոսքով վերջում մեզ մոտ բոլոր ծախսերը գումարելով ստացվում է այս ընդհանուր մեզ հասանելիք 106 միլիոնը, որը 140-ի դեպքում տարբերություն է տալիս մոտ 6 միլիոնի տարբերություն է տալիս միայն հյուսիսային դպրոցում, բոլոր դպրոցներում մոտավորապես 5-ից մինչև 10 միլիոնը տարբերություն է, հա։ Հաստիկի նկատմամբ իրավիճակը։ Հա, այդ 140-ի հենց 160-ի տարբերությունն է։ Կապեր կամ իրավաբաններ, ընկերներ կամ ընտանիքում կան այդպիսի մասնագիտությամբ մարդիկ, մեզ շատ օգտակար կլինի նաև մասնագիտական աջակցություն։ Իհարկե մենք այս ընթացքում եւ դարձանք իրավաբան, եւ տնտեսագետ, եւ հաշվապահ, բայց այնուամենայնիվ եթե ունեք պրոֆեսիոնալ այդպես ընկերներ, բարեկամներ, ցանկալի է, որ այդ աջակցությունը լինի, որովհետև սա պարզապես եթե այսպես շարունակվեց, սա մեր այս տարիների ձեռքբերումը կտանի ուղղակի դեպի հակուղի, լուծարում, չգիտեմ, ծրագրերը կտուժեն, աշխատանքիցների մեծ հոսք կլինի դպրոցից, մանկավարժական աշխատողների, չենք ուզում ենք խոսել բուժվճարների թանկացման մասին, չգիտեմ, սա որ կտաններ, ես արդեն 2 տարի հետևողական մենք պայքարում ենք, ամեն անգամ լարվում ենք, ամեն անգամ ձգվում է պայմանագրի ստորագրումը, բայց էլի ոչ մի կետի չենք հասնում, թեև ամբողջովին սա անօրինական ընթացք է։ Գործունեությունները բազմաբնույթ են եւ բազմապրոֆիլ, որը փոխանցում է սովորողին ամենատարբեր հմտություններ։ Այսօր սովորող նախագծով Սերգեյ Սարգսյանը, Ռոզի Սարգսյանի հայրիկը, թիմային կարողությունների զարգացման նախագիծ է իրականացրել, որը նպաստում է ամենատարատարիկ սովորողների թիմային մտածողությանը, թիմային հմտությունների ձեռքբերմանը, ինչը հետո տանում են դասարան ու դասարանը ավելի համախմբված, կարևոր գաղափար է, ես նրա մեջ ներդրում, որ դասարանը ավելի համախմբված ու ընկերական լինի։ Եթե կան այս մասով հարցեր, երկրորդ շաբաթն է եւ ստուգատեսային է, գործում են 5 ստուգատեսներ, հերթով անդրադառնում ենք ստուգատեսներին եւ միաժամանակ իրականացնում ենք նախագծերը։ Յուրաքանչյուր շաբաթվա համար նախորդ կազմել ենք նախագծերի ցանկը եւ ունենք մի շարք համագործակցություններ եւ հանգիստ տիպունով ընթանում է եւ ստուգատեսները եւ նախագծերը միաժամանակ ընթանում են։ Մնաց մեկ շաբաթ, հուսով եմ արդյունքի կհասնենք։ Քանի որ այստեղ ունենք նաև ծնողներ, ստուգատեսներին ուզում նորից անդրադառնալ, որտեղ ունենք ծնողների ցանկը, մինչև ամսվա բացելինելու, սովորողներին հրավիրել, որ իրենք այս ժամերի ընթացքում իրենց լավագույն գործերը ներկայացնեն, դիմակով միցանակի, հայտ ներկայացնեն, հայտը բաց դրված է, խնդրեմ ծնողական համայնքի այն ներկայացուցիչներ, ովքեր ներկա են, իրենց փոխանցել այդ հայտերը, որ իրենք նայեն ու համապատասխան տեղում ֆիքսեն այն աշխատանքը, որ արժանի է մրցանակի ստուգատեսների։ Հասմիկյան ուտել է։ Ուրեմն 800
4-րդ անգամ արդեն կազմակերպում է ձմեռային ազգագրական փառատոնը։ Այս տարի ուղղությունը մի քիչ ավելի շատ է, հիմնական ուղղությունը ազգային խաղեր, բարեքեր, բարև եւ ազգային խոհանոցի վրա է դրված։ Փորձում ենք 3 շաբաթների ընթացքում հնարավորինս բոլոր ուղղություններին անդրադառնալ, անդրադարձել ենք արդեն ազգային խաղերին, բոլոր ջոկատներում գրեթե ունեցել ենք ազգային խաղեր, ազգային պարեր ենք ունեցել դասընթացներ սովորեցնող նախագծով, մի ջոկատային համագործակցային նախագծով եւ ազգային խոհանոցն է մնացել։ Այս 2 օրը փորձել ենք բացօթյա վառարանով այդ պլեյ ասֆալտը կազմակերպել, ընթացքում արդեն ջոկատները ազգային խոհանոցի հետ կապված հետաքրքիր այդպես մտքեր ունեն եւ մինչեւ 3-րդ շաբաթվա ավարտ դա կանենք։ Փառատոնը շատ հետաքրքիր է, ոգևորում է, էլի թիմային մտածողության գաղափարը կա մեջը եւ կարծում եմ հետաքրքիր է, լավ է, այսպես։ Եթե հարցեր կան։ Եվ տարեկաններում եւս ընթանում է ձմեռային ճամբարը, որի ընթացքում ինչպես նշեցի գործընկերները արդեն 5 ուղղություն ունենք եւ յուրաքանչյուր օր հետաքրքիր որևէ գործունեություն ենք իրականացնում այդ ուղղությունների շրջանակում, ներկայացնենք 5 տարեկաններից կրթական ծրագրից ուղղությունից մի որոշակի հատված, ինչպես ընկեր Հասմիկն ասաց, այսօր մեզ մոտ այդ վառարանի շուրջ որպես ազգային, ոչ միայն ազգային խոհանոցի բաղադրիչ, նաեւ ազգային ազգագրություն ավանդույթ, որովհետեւ ինչպես գիտեք գյուղական համայնքներում դեռ պահպանվում է ավանդույթը վառարանի շուրջ հավաքվել, դա նաև խորհուրդ ունի ընտանիքի հավաքականության, նստել այդ տաք կրակի ջերմության ներքո, խորովել այդ կարտոֆիլը, ուտել, սա երեխաների մոտ ձևավորում անկերուկան հարաբերություններ, միասին կարտոֆիլը կտրել, դասավորել, Արատեսը բերել եք դպրոց։ Այո, արատեսը բերել եք դպրոց, դա ենք իրականացնել, ինչպես ասել նաև Գերասիմը ազգագրության մասով, 5 տարեկաների մասով ասեմ, շատ հետաքրքրված են եւ ազգային պարերով, եւ խաղերքերով, եւ խաղերով, նաեւ առանձնացնել Գերասիմի շրջիկ նվագարանների նախագիծը, որ արդեն կարծես այդպես էր, չէ՞, այո, որ արդեն 2 օր մեզ հյուրընկալվել են իրենք, առաջին օրը ազգային երաժշտական գործիքներից կանոնն է նվագել Յանան, երեխաները շատ տպավորված են, այսօր էլ արդեն հարվածային գործիքներով Մարինին ենք հյուրընկալել ու երեխեքի մոտ այդ ողջորությունը նաև նրանով արտահայտում, որ տանը ծնողների խնդրել են որևէ երաժշտական գործիք խնդրել իրենց համար եւ իրենք եւս ուզում են սովորել։ Հենց ինքնանպատակ չի այս ձմեռային փառատոնը եւ այն ինչը որ իրականացվում է ուղղված է երեխայի որևէ ուղղության զարգացման։ Եվ այսքան։ Լեզվի մասով էլ ասեմ, որ քանի որ ճամբարային ջոկատ այսպես առանձին չունեմ, բայց ես էլ իրականացնում տարբեր տեսակի ճամբարային նախագծեր, որոնք հենց կապ ունեն դեպքում իմ դեպքում անգլերենի հետ։ Տարատարիք սովորողների հետ խաղում ենք տարբեր բառային խաղեր, որոնք զարգացնում են թե խոսելու հմտությունը, թե բառի զարգացում, բառապաշարի զարգացմանը։ Իսկ արդեն ավելի փոքրերի հետ փորձում ենք ավելի ինչ-որ ձեռագործ աշխատանքները կապել անգլերենի հետ ու ինչ-որ արտահայտություններ, բառեր եւ այսպեսի ինչ-որ educational կրթական ինչ-որ մաստանալ, որ այսպես ասած մենակ չստացվի ձեռագործ աշխատանք, նաեւ լեզվի հետ կապենք։ Շատ հավես աշխատում են երեխեքը, կարծում եմ մինչև նախագծի, մինչև ճամբարի ավարտ նախագիծը իր սիրուն տեսքը կստանա ու տեսանյութերի տեսքով կտեսնեք բլոգում, իսկան է։ Հետ ճամբարն ճամբար, մենք անում ենք բրոշուր, արշավների հետ կապված, թե ինչ պետք է վերցնեն, ինչ իրեր, այսինքն լինելու է տեղեկատվական փոքրերի համար, ուղեցույց բրոշուրկա, որը լինելու է եռալեզու, հայերեն, ռուսերեն եւ անգլերեն, ռուսերենի պասով ես եմ պատասխանատու, հայերեն ու անգլերենը ինձ օգնում է Էլեն Վահանյանը, մեզ մոտ լինելու է արշավներին ինչ վերցնել, հագուստը, պարականները, լինելու է Հայաստանի մասին տեղեկատվություն, որ երեխեքը իմանան, որտեղ են գնում, ինչ կա, չկա, եւ լինելու է նաեւ ինչպես պահել արշավներում, այդ երեքը լինելու է 3 լեզվով, ավելի հեշտ լեզվանը, ոնց որ լինելու է այդպես ոչ թե մեծ տեքստեր, այլ լինելու տեղեկատվական, վերջում on-line գիծ լինելու, իլյուստրացիաների պահով դեռ մտածում ենք Տաթև Ալտրյանի հետ, բայց իրանք նկարում են ընթացքում, այսքան արշավական նվաճից։ Կամ աջակցման մասին կմտածեք այսօրվա ընթացքում, հիշեցինք, որ բաներ կամ դեպի շաբաթվա ընթացքում իսկապես կսպասեն ձեր արձագանքի։
Եվ վերջին նախագիծը, որին ուզում եմ իրազեկման մասով ձեզ ասել, դա վերաբերում է մեր Արանդեսի դպրական կենտրոնին։ Մեզ միացել է ճարտարապետաշինարարական համալսարանի ռեստավրատորների մագիստրոսական խումբ եւ դրանում նաև ընդգրկված են իտալացի մասնագետներ, ռեստավրատորներ։ Մենք ուսումնասիրելու ենք 2 տարի սովորողների կյանքում ըստ տարիքային խմբերի կլինի հետաքրքրության եւ ուսումնական բաղկացուցիչ, ճանաչելու գյուղատեղին, վանական համալիրը, մասնակցելու պեղումների աշխատանքներին, կարճ դիմագրություններ ընթերցելու աշխատանքներին, այսինքն հայրենագիտություն շատ կլինի պատմություն, կլինի նաև տեխնոլոգիական տարբեր գործիքների հետ ծանոթացում եւ առաջին այցը արտ կլինի, մեր արտիստական, պոետիկ, շատ հետաքրքիր նախագիծ ենք պատրաստել, ես վտանելու ընկերանահիտի, ընկեր Տաթևի, ընկեր Ռոզայի հետ մենք առաջիկայում կլինենք այնտեղ, հետո արդեն դրանից հետո մեզ նաև կմիանան մասնագետները ու կաշխատենք այդ նախագծի շուրջ, այսինքն 2 տարի այդ նախագիծը մեր կյանքում լինելու է, շատ կարևոր նախագիծ է, որովհետև այդ տեսակ անդրադարձ վանական համալիրին, Մոմիկի Սիրանեսի եթերաշքին չի կատարվել, այսքան տարիներ անց է, ինքը 12-րդ դարի կառույց է։